Ադրբեջանին։ Լավ, ասենք թե հարցակվեցիք, հետո։ Եթե Արցախի դեպքում մեր տեղահանվածները խտացան այստեղ, ապա այս պարագայում էլ խտանալու տեղ չկա։ Դուք գրոհում եք մեր վերջին սենյակը։ Ենթադրելի պիտի լինի ձեր վելուցաբանների համար, ձեր, ոչ թե Անկարայի, Մոսկվայի կամ այլ մի տեղի, որ կենաց մահու կռիվ ենք մղելու, թքած ունենալով ամեն ինչի վրա, ղեկավարությունից մինչև դաշնակիցներ և մնացած ֆլան ֆստան։ Հիմա եկեք հասկանանք, այո, մեզ մոտ ավիրվելու են շատ բնակավայրեր, կյանքեր, ինչպես Սիրիայում, Ուկրաինայում, դա հասկանալի է, իսկ ձեզ մոտ ինչ է կատարվելու, մտածել եք։ Էլ կանգ առնող չկա, ոտք ու ձեռքով, մեր ու մանուկով կռվի մեջ մտնող հայը, մինչև խնդիրը չլուծի, սուրը պատյան չի դնելու։ Կամ կվերանանք, կամ կվերացնենք, սա է լինելու մեր օրակարգը։ Հա, մեզ օգտագործում են գերտերությունները, բայց եկեք անկեղծ լինենք, ձեզ էլ են օգտագործում, և դուք հիմա ձեր ձեռքով համամարտկային հանցագործության եք գնում, չհաշվարկելով, թե վերջը ինչ դուրս կգա։ Դուք շատ լավ էլ հետևում եք մեր ներքին անցուդարձին, լավ էլ տեսնում եք, որ ցավոտ է լինելու, որովհետև մեզ մոտ արդեն լայն հանրությունն ինքն է որոշել զենք վերցնի, որքան էլ խաղաղություն սիրենք, նախ պետք է պահպանել գոյությունը։ Լավ մտածեք, ձեր բռնապետին և իրեն ուղորթող ուժերին ենթարկվել է ինչի կհասցնի ձեզ։ Մտածեք, եթե կարող եք, եթե ամեն դեպքում որոշեցիք գրոհել, էլ փոշմանելը չի փրկի։ Մեր էպոսը ասում է, եթե մին էլ զենք ու զորով դուրս եք եկել դուք մեզ վրա, հորում լինեք քարսուն գարսխոր, թե ջաղացի քարիտակին, կելնի ձեր դեմ Սասնա Դավիթ, կելնի ձեր դեմ թուր կեցակին, այն ժամանակ Աստված գիտի, թե ով կեղնի մեզնից փոշման, մենք որ ելանք ահեղ մարտի, թե դուք որ մեզ արիք դուշման։ Այ մարդ, այս ժողովուրդը չի հասկանում, որ անկախ նրանից, թե ով ոնց կաջակցի, մենք պիտի մեր ձեռքով մեր երկիրը կառուցենք։ Դա մեր փոխարեն չեն անելու, ոչ ոք։ Մենք այնպիսի վիճակում ենք, որ առանց ճիկ գործադրելու ոտքի չենք կանգնի։ Քանի դեռ յուրաքանչյուրիս առնվազն ամեն 7-րդ օրը ամբողջությամբ պետականաշինությանը և հայրենիքի բարորությանը ուղված չէ, մենք անընդհատ կռանալու ենք և ընկնենք։ Պիտի կառուցումն ու արարումը, կրթումն ու զարգացումը դառնա ամենքիս կյանքի բաղկացուցիչը, ամենքիս, ամենքիս։ Ինչու թիկունքային պաշտպանական խրամատներ և թաքստոցներ չենք ստեղծում։ Մեր երկիրն այնքան փոքր է, որ կարող են մի քանի օրում հասնել այնտեղ, ուր որ չեք էլ պատկերացնում։ Բայց մեր երկիրը լեռների շքերթ է, և այդ լեռները հրաշալի հնարավորություն են տալիս դժվար անցանելի տեղերը դարձնել անանցանելի, իսկ հեշտ անցանելի տեղերը դժվար անցանելի։ Եթե ռեսուրս չունեք փորելու և կահավորելու, դիմեք ժողովրդին, չնայած որ հայտարարում եք, փողի խնդիր չունեք։ Եթե ռեսուրս ունեք և չեք անում, բացատրություն տվեք անգործության համար։ Մենք քարտեզից տեղյակ մարդիկ ենք, այդ լեռները ոտքով ենք չափչփում, գիտենք թե որտեղ ինչ պետք է արվի, եթե չգիտեք ինչ անել, դիմեք մեզ։ Լեռների վրա, լեռների մեջ է մեր փրկությունը։ Պատերազմ են ուզում, թող գան, պիտի պատրաստ լինենք, ամեն մի գյուղ մի ջոկատ, ամեն սար մի ամրոց, ամեն հայ մի Հայաստան։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է Գեղամ Օհանյանը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը ՄԱԿ-ի գլխավոր ամբիոնից ըստ էության ներառեց ներկայումս Հայաստանի համար երկու առանցքային հանգամանք, որոնք կազմում են անվտանգության մարտահրավերների հակազդման շրջանակը, իհարկե այդ շրջանակում աշխատանքի ոչ միարժեք արդյունավետությամբ։ Նիկոլ Փաշինյանն իր ելույթում բավականին թափանցիկ ակնարկով արձանագրեց Հայաստանի դժգոհությունն այն սուբյեկտներից, որոնք ֆորմալ իմաստով Հայաստանի դաշնակիցներն են և ունեն անվտանգության հարցերում Հայաստանի կողքին կանգնելու և պաշտպանական աջակցություն ցուցաբերելու պարտավորություն։ Ընդ որում Երևանն առաջին անգամը չէ, որ արտահայտում է իր դժգոհությունը, և ավելին, եղել են ավելի հստակ գնահատականներ, ավելի ուղիղ։ Սակայն առանցքային է այն, որ գնահատականը հնչեցվում է վարչապետի մակարդակով ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ամբիոնից, ինչը քաղաքական պատասխանատվության և կամքի շոշափելի դրսևորում է։ Դրան զուգահեռ, սակայն, Նիկոլ Փաշինյանը նաև բավականին հստակ և միարժեք բարձրաձայնեց այսպես ասած պոտենցիալ դաշնակիցների կամ միջազգային հանրության պատասխանատվության հարցը։ Նրանց, ովքեր կամ բացահայտ կամ քողարկված հնարավոր է ակնկալում են նաև քաղաքական խաղ Հայաստանի
եւ ֆորմալ դաշնակիցների բարդ հարաբերության վրա, առանց սակայն այդ խաղի Հայաստանի համար հետևանքի առումով որևէ պատասխանատվություն։ Նիկոլ Փաշինյանը միարժեք արձանագրեց Հայաստանի ինքնիշխան տարածքի հանդեպ ադրբեջանական ագրեսիայի հանգամանքն ու այն դատապարտելու անհրաժեշտությունը։ Տեղի է ունեցել հարցակում ինքնիշխան պետության տարածքային ամբողջության հանդեպ։ Ըստ այդ մարկա է միջազգային գնահատականի անհրաժեշտություն, քանի որ խախտվել է միջազգային կարևորագույն սկզբունքը՝ տարածքային ամբողջության եւ սահմանների անձեռն մխելիության սկզբունքը։ Իսկ այդ սկզբունքը արժեք է ոչ միայն Ուկրաինայի, այլ նաեւ Հայաստանի համար եւ ընդհանրապես որևէ երկրի։ Հետևաբար կա միջազգային գնահատականի խնդիր, իսկ եթե չկա այդ գնահատականը, ուրեմն գործնականում կա խաղ Հայաստանի հաշվին Ռուսաստանի դեմ։ Ռուսաստանի դեմ խաղը որևէ երկրի կամ երկրների, որևէ աշխարհակաղակական բևեռի կամ պետությունների խմբի իրավունքն ու որոշումն է։ Դա Հայաստանի գործը չէ, բայց Հայաստանի գործն է այդ խաղի մեջ չներքաշվելն ու այդ անվտանգության պարտավորությունների առումով այդ խաղի ռեսուրս չդառնալը։ Այո, Հայաստանը ոչ միայն որևէ պատրանք չունի Ռուսաստանի անվտանգության պարտավորությունների առումով, այլ նաև ունի լրջագույն խնդիրներ եւ մարտահրավերներ կապված Ռուսաստան-Թուրքիա եւ Ռուսաստան-Ադրբեջան հարաբերության հետ։ Բայց Հայաստանը նաև փնտրում է այդ խնդիրների լուծման հարցում հնարավոր գործընկեր, այլ ոչ թե փնտրում է դաշտ, որտեղ կարող է խաղալ Ռուսաստանի դեմ։ Նիկոլ Փաշինյանի ելույթի տողատակում գործնականում դա էր, ըստ էության երկկողմ ազդակ թե արևմուտք, թե նաև Ռուսաստան, որ Հայաստանը չի գործում որևէ մեկի թիկունքում, այլ բաց տեքստով փնտրում է անվտանգություն եւ պատասխանատու գործընկերություն, ոչինչ ավելի եւ ոչինչ պակաս։ Ռուսաստանի օգնությամբ անվտանգային համակարգը պարզվեց, որ չի աշխատում, եւ այստեղ հարցն այն չէ, այդ համակարգը լավն է թե լավը չէ։ Հարցն այն է, որ այդ անվտանգային համակարգն ապահովող երկրի Ռուսաստանի շահերը չեն համընկնում մեր շահերի հետ։ Հայաստանին մնում է մեկ բան՝ փորձել այլ անվտանգային հնարավորություններ ձեռք բերել այլ տարածություններում, եւ այդ տարածությունները կարծես թե որոշակի առաջարկներ անում են։ Իհարկե ոչ ոք չի երաշխավորում, որ այդ առաջարկներն իրականում կդառնան գործիքներ։ Հայաստանը պետք է փորձի օգտվել այլ կողմերի հնարավորությունից եւ դրանք վերածել իրական գործիքների։ Իսկ կստացվի թե չէ, դա այլ հարց է, ընդգծեց Ղևոնդյանը։ Ռոբերտ Ղևոնդյանն անդրադառնալով Հապկից դուրս գալու վերաբերյալ խոսակցություններին հայտարարեց. Հապկից դուրս գալը մեկ օրվա հարց չէ, 6 ամիս է տևում Հապկից դուրս գալը, եթե նույնիսկ Հայաստանը որոշում կայացնի Հապկից դուրս գալ, դա այսօր տեղի չի ունենալու, լավագույն դեպքում կլինի գարնանը։ Հապկից դուրս գալը պետք է լինի կոնկրետ նպատակի համար, իսկ այդ նպատակն այլ անվտանգային հնարավորություններ ներմուծելն է։ Ակնհայտորեն երևում է, որ այլ անվտանգային հնարավորություններ ներմուծելու համար Հապկան խանգարում է, որովհետև Հապկի անդամ լինելը բավականին լուրջ խնդիրներ է ստեղծում, որովհետև Հապկի գլխավոր երկիրը Ռուսաստանը լուրջ սանկցիաների տակ է։